Սիրիա ռազմական հրամանատարությունը հրաման է տվել զորքերին դադարեցնել կրակը մահմեդական Իդալ Աթատոնի ընթացքում, այսինքն հոկտեմբերի 26-ից 29-ը։ 19 ամիս տևող հակամարտությունից ի վեր սա հրադադար կնքելու արդեն երրորդ փորձն է։ Հրամանատարության հայտարարության մեջ ընդգծվում է, որ բանակը պատասխանելու է հրադադարի ցանկացած խախտման, եթե զինված խմբավորումները սպառնան քաղաքացիական բնակչության անվտանգությանը։ Հրադադարի նախաձեռնողն է ՄԱԿ-ի և Արաբական երկրների լիգայի Սիրիա հարցով հատուկ բանագնաց Լահդար Բրահիմին։ Նրա առաջարկը միաձայն ողջունվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից։ Հատկանշական է, որ հրադադար հաստատելու հարցում հստակ դիրքորոշում չունեն երկրում հաստատված ապստամբները։ Ընդդիմադիր Սիրիական ազատ բանակ խմբավորումը համաձայնել է պահպանել հրադադարը, եթե Դամասկոսը բանտերից ազատ արձակի բոլոր ձերբակալված ընդդիմադիրներին։ Միևնույն ժամանակ ռազմական գործողություններ իրականացնելուց հրաժարվել են իսլամական զինված խմբավորումները։ Դրանք են Սիրիայի հյուսիսում և Հալեպում գործող Ջեբհատ ան-Նուսրա և Դամասկոսի մերձակայքում բազաներ ունեցող Անսար ալ-Իսլամի խմբավորումները։ Այս հանգամանքը հրադադարը խրախուսող արևմուտքը անտեսում է։ Փոխարենը Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի պաշտոնական ներկայացուցիչ Վիկտորիա Նուլանդը հայտարարել է, որ ԱՄՆ-ն ամենայն ուշադրությամբ հետևելու է սիրիական իշխանությունների և ընդդիմության կողմից հրադադարի պահպանմանը։